Դասարաններից քարոզարշավ։ Արագածոտնի մարզում դպրոցները հայտնվել են քաղաքական սկանդալի կենտրոնում։ Ահազանգերի համաձայն՝ մի շարք դպրոցներում դասերը կրճատվել են, իսկ ուսուցիչներին ու աշակերտներին կազմակերպված տեղափոխել են Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական հանդիպումներին մասնակցելու։ Վերջին շաբաթներին կրթական հաստատությունները քաղաքական գործընթացների մեջ ներգրավելու մասին ահազանգերը բազմապատկվել են։ Թեմային անդրադարձել է նաև ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը, հայտարարելով, որ արդեն երեք դեպքի վերաբերյալ տեղեկություններ են ստացել։ Ստացել ենք երեք ահազանգ ուսումնական հաստատություններում, դպրոցներում և բուհերում քաղաքական գործունեության, քարոզչության կամ հակաքարոզի մասին։ Երեք ահազանգն էլ վաղը կուղարկվեն դատախազություն։ Նմանատիպ խնդիրներ նկատելու դեպքում խնդրում եմ գրել ինձ կամ նախարարության էլեկտրոնային փոստին։ Կրթական հաստատությունները կրթության համար են, ով չի հասկացել, կհասկացնենք։ Լրատվամիջոցները ֆիքսել են, ինչպես են ուսուցիչներին խմբերով տեղափոխում հանրահավաքի վայր։ Մասնակից ուսուցիչներն էլ չեն հերքել, դասերն ավարտին չեն հասցրել ու եկել են քարոզարշավի։ Դերենիկ Դեմիրճյանի անվան թիվ 1 Վիշտաբեր դպրոց։ Ապարանինն է, թե Հա, Ապարանի տարածաշրջանում։ Որ բնակավայրի։ Արագածի։ Արագած գյուղի։ Եվ երբ են տեղեկացրել, որ հավաք է լինելու եւ պետք է գաք։ Դե մենք գիտեինք, շատ վաղուց գիտեինք, որ 13-ին լինելու է Ապարանը։ Հիմա դպրոցը արձակուրդում է, դուք արձակուրդում եք։ Չէ, մենք հարմարացրել ենք մեր ժամերը, եկել ենք։